Մոտենում է արձակուրդների ժամանակը եւ շատերը ավանդույթի համաձայն պատրաստում են հանգստանալ Քոբուլեթիում կամ ԱՄՆ Վայոմինգ նահանգում։ Իսկ քանի որ ԱՄՆ-ի Վայոմինգ նահանգում հանգստանալու համար պետք է ԱՄՆ վիզա, իսկ վիզա ստանալը միշտ մեծ պատմություն է մեր մոտ, մենք որոշեցինք պարզել թե ինչպես պետք է ստանալ այդ վիզան հենց ամերիկացիներից։ Այո, այո, մեր հատուկ թղթակիցը հարցազրույց արեց Հայաստանում ԱՄՆ դեսպանատան փոխհյուպատոս Մայլս Հենսոնի հետ։ Ավելի հայտնի որպես N OK խփող մարդը։ Եվ այսպես Miles, դուք այն մարդն եք, որը զբաղվում է վիզաներով, խփում է դրանք անձնագրում, հա? Ահա, դա հաստատ ես եմ։ Վստահ եք, որտեղ ինձ մոտ կա ձեր ֆոտո ռոբոտը դիմողների պատմասներով սարկած։ Տեսնենք, տեսնենք։ Չէ, Սերգեյ, սխալվել ես, սա իմ ղեկավարն է, Ջորջը։ Մեր մեծ հարցը սա է, ինչպես ստանալ ԱՄՆ վիզա, որովհետև շատ մարդիկ դե գիտեք, մերժում են ստանում եւ ուզում ենք իմանալ ինչպես ձեր վրա լավ տպավորություն թողնենք։ Ինչի հիման վրա եք մերժում կամ տալիս այդ քաղցր օքեյը։ Մարդիկ տարբեր հնարքների են դիմում այդ տպավորությունը ստեղծելու համար։ Օրինակ, շատ կանայք անսահման օծանելիք են ցանում։ Մեզ մոտ փոքրիկ անցք կա պատուհանում, որով այդ բուրմունքը անցնում է եւ կարող է առաջացնել շնչառական խնդիրներ կամ ուշագնացություն։ Ու դա չի օգնում, նույնիսկ թանկանոց օծանելիքը, մենք կարող ենք լավ թանկանոց ցանել։ Գիտես, ինչքան ուզում են լավը լինի օծանելիքը, եթե այն լցնում ես վրեն լիտրերով, դա լավ չի։ Մենք նաև զրուցեցինք վերջերս մերժում ստացած քաղաքացի Աշոտի հետ։ Ինչ բան եք ցանել ձեր վրա։ Հա, ադիկալոն է ախպերս։ Մի քիչ շատ չի։ Դու տղեկ հասցին այդ կոնսուլին դզմա, էլ էս դու խոպահա։ Սակայն հյուպատոսը անտարբեր դուրս եկավ ոչ միայն բուրմունքի նկատմամբ։ Մյուսը, հայ տղամարդիկ շատ են սիրում իրենց սպորտային համազգեստը եւ նրանք գալիս են հակած իրենց լավագույն սպորտիվկան։ Ինչ խնդրեմ կա սպորտիվկաների հետ։ Դա ուղղակի հրաշալի է եւ մասնավորապես երբ գալիս են ամբողջական կոմպլեկտով՝ սպիտակ հողաթափիկներով, սպորտային համազգեստ եւ հաստ վզնոց։ Ուրեմն դիմողը լուրջ մտադրություններ ունի եւ պետք է զգույշ լինել, նա փորձում է տպավորություն գործել։ Ինչ աշակում փորձում է։ Ուզում եք ասել, որ դա ձեր վրա չի ազդում։ Դե ոնց ասեմ, տեսքը ընտիրա։ Ոչ մի տես պատճառ խոսքի չկար, էլի իմ ամենալավ սպորտիվկեն էի հակել, թրաշվել էի դրա նախորդ օրը, սանրվել բան են հարսանիքիս, ամենալավ տապաշկեքն էի հակել, գնացի մերժին ապր, սիմպաթիայի հարց հա էլի երևի։ Դուք ստիպում եք մարդկանց դիմել տպավորություն թողնելու աննախադեպ ծայրահեղ միջոցի, շատ խորը դեկոլտե։ Դա կոգնի։ Չէ, դա էլ լավ միտք չի, լավ բան չի, չէ։ Մեր օպերատորն է դիմում մյուս շաբաթ։ Փակ շորով կգնաս, հա, Պողոս ջան։ Բան դոշեր բաս, բան չնեն լավ։ Ապի ջան, իսկ խոսքի կարանք իմանանք այդ տղեն ուր դեա լրվում։ Նա տենց մի երկու արս կա էլի օթի մեջ մնացած ոնց որ։ Փորձենք։ Որտեղ կարելի է ձեզ գտնել քաղաքում։ Ինչ որ փաբ կամ բար կամ օբյեկտ կա։ Շատերը ինչ գիտեմ ինչու այդ ակտիվ դասա։ You know, I typically don't really go to pubs or bars, but ես չեմ գնում փաբեր կամ բար, բայց կարող եմ տալ հիմնական հյուպատոսի հեռախոսի համարը եւ բոլոր հարցերով կարող են դիմողները նրան տեսնել։ Դա էս մարտնա։ Հենց ինքը։ Կարամ գլխավոր կոնսուլի հեռախոսի համարը տամ։ Եմատուր այ ախպեր, բայց էս մարտնա։ Էս հայա։ Իրականում մենք փորձում ենք շփվել մարդկանց հետ։ Մենք ունենք ամերիկյան 5 անկյուն։ Հանդիպում ենք ուսանողների, քաղաքացիների հետ, բացատրում ենք ընթացակարգը։ Իմ սիրված բանը վիզայի գործընթացում դա առկա թափանցիկությունն է։ Եվ անաչառ մոտեցումը յուրաքանչյուրին։ Այդ դեպքում ինչու Աշոտ ինչ թողեցին այցելել Լոս, հարցնում է Աշոտը։ Ապի դե ասենք հարսանիքեր էլի պետք է այդ այտենց եսիմի չէ։ Ում հարսանիքներ։ Ախպորս բաժանաղի քրոջ տղու հարսանիքներ, դες մի երկու օրից պետք է գա, էլի։ Հարսանիքի գնալը հիմնավոր պատճառ է, բայց կան մարդիկ, որ ասում են, որ գնում են հարսանիք, բայց իրականում գնում են աշխատելու։ Պես կարող է գնայք ու մնայք։ Ես եթերի համար, հա։ Հա։ Չգալու է Սերգե ջան։ Այսինքն պետք է ապացուցեն, որ իրոք գնում են բարեկամի հարսանեկին, այլ ոչ թե աշխատեն մորաքրոշ տղու եղբոր Լոս Անջելեսի գարաժում, եւ որ վերադառնալու են Հայաստան։ Այդ երկու հիմնական հանգամանքների չբավարարման դեպքում դիմողները կարող են ունենալ խնդիրներ ոչ ներգաղթային արտոնագիր ստանալիս։ Դուք նոր խուսափեցիք մերժում բար օգտագործելուց, հա։ Իսկ ձեզ երբևէ մերժել են վիզա, Miles?
Ոչ, գիտես, երբեք։ Դե փորձեմ օգնել զգալ այդ պահը։ Իհարկե։ Rejected. Մերժված եք։ Սերգեյ, մենք արդեն վաղուց չենք կնքում մերժումները, ու երկրորդը, մենք հիմա գտնվում ենք ԱՄՆ դեսպանատանը, դու չես կարող ինձ մերժել։ Հա, կներեք, շնորհակալություն։ Շնորհակալություն գալու համար, Սերգեյ։ Եվ այսպես մենք պարզեցինք, ինչպես է պետք ճիշտ դիմել ամերիկյան վիզայի համար։ Ինչ եք կարծում, ես վիզա ստանալու շանսերս այսօր փչացրեցի, հա։ Հա, գիտես, ես քո տեղը չէի փորձի, բայց Կանադան էլ վատ երկիր չի։